Կարելի է երկու հարց։ Այդ ձեր ցավը տանեմ, ասեք։ Կենանք, ասեք, ինչու որոշեցինք այդ այստեղից սկսել քարոզարշավը։ Հա, Երևանը որտեղ միայն կենտրոնից չի սկսում։ Մենք պետք է գնանք ծայրամասերը, վերջավորությունները, որ տեսնելը, որտեղ Երևանը միայն կենտրոնը չի։ Կենտրոնը Երևանը ամբողջ Երևանն է, որ պետք է մենք գանք, որ պետք է հավասարասար հետևեն, հավասարաչափ ծախսերը կազմեն, դա է հիմնական խնդիրը եղել։ Դուք ամեն օր ակտիվ եք մնելու բոլոր քարոզարշավներին մասնակցելու եք թե ոչ։ Մասնակցելու ենք եւ այնպես եւ այնպես եւ այնպես։ Պարոն Ծառուկյան, քարոզ արշավից դուրս մեկ հարց։ Այո։ Անցած անգամ դուք չշրջանցեցիք պարոն Քոչարյանի վերադարձը քաղաքականություն եւ այնուամենայնիվ դուք կսատարեք իրեն։ Օրեմ հարգելի լրագրողներ ջան, ես նորից եմ ձեզ ուզում ասել, որ ես ձեզ ասացի առօրյայում չկա, որտեղ ոչ մեզ դիմել են, ոչ ասել են, բայց հիմա ձեզ ավելի կոնկրետ պատասխանեմ, ձեզ չեմ անում, ինչ ա ձեզ հետաքրքրում, ամեն անգամ ես ասում եմ, օրակարգում այդ փիար չկա, տարբեր վելույթություններ, տարբեր հեքիաթներ, հիմա ասեմ բոլորին ավելի հասկանալի, ամենակարևորը իմ ընդունել սատարելը չի, ժողովուրդը պետք է սատարի, եթե ժողովուրդը ընդունեց իրեն, ուրեմն մենք էլ կընդունենք, եթե ժողովուրդը չընդունեց, հոյ ես այդ ազգի թշնամին չեմ, ձեր ցավը տանեմ, դուք Ծառուկյանը գիտեք, ժողովրդի կողքին կանգնած մարդ է, միշտ էլ ժողովրդի խոսքով, ժողովրդի խաթրով, ժողովրդի ամեն ցանկությունը կատարելով, ժողովրդը կընդունի, մենք կընդունենք, չի ընդունի, մենք էլ չենք ընդունի, մենք այսօր ժողովրդի թշնամին չենք, մենք ժողովրդի կողքի կանգնած մարդ ենք։ Վայ մամուս, ասա, ի՞նչ, բարդի մեկ է, ի՞նչ։ Եթե լինեն մարդիկ, ովքեր բարձր պաշտոններ են խաղացնում եւ մասնակցել են մարտի 1-ի դեպքերին, ի՞նչ կարծիք եք, ի՞նչ պատիժ է նրանց հասնում։ Ուրեմ ես ասում եմ նորից, ցանկացած որևիցե մեկը պաշտոնի դիրքը ազգանը ինչ ուզում է լինի, եթե մարտի 1-ի հետ այդ արյան հետ ով կապ ունի, նա ամենաբարձրագույն պատիժն ասնում, որ դա ներելի չի։ Ես նորից եմ ասում, ով ձեռք է բարձացել կամ կրակ է բացողել անմեղ ցուցարարներին, անկախ նրանից ով դա կլինի, պետք է ամենա բարձրագույն ամենադաժան պատիժը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից Լենա Նազարյանը հայտարարեց, որ իրենք մրցակից չունեն այս ընտրություններ, լուրջ ով է Լենա Հարությունյան, Լևոն Նազարյան։ Լենա Նազարյանը ընդհանրապես կարա 500 հոգի մարդ հավաքի իր կողքը եւ մի հատ որպես մի բան կազմակերպի, եթե կարողանա։ Բարև ձեզ, ուրեմն կիմանամ ինքը մրցակից չէ։ Ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, thank you.